Բարև ձեզ հարգելի հետևորդներ, All News Online լրատվականի հերթական հաղորդումն է շարունակում ենք աշխարհում եւ մասնավորապես Հայաստանում տեղի ունեցող ոլորտային գործընթացները մեր դիտակետում բաղել։ Հաղորդման այսօրվա թեման կրթականն է, իմ հյուրն է Գյումրու թիվ 1 ավագ դպրոցի տնօրեն մանկավարժ Նաիրա Թադևոսյանը։ Բարև ձեզ տիկին Թադևոսյան, ուրախ եմ ձեզ մեր տաղավարում տեսնելու համար։ Տիկին Թադևոսյան, սկսենք մի քիչ հետ գնանք այսպես ժամանակով, հեռավար կրթության այդ ձևաչափը քննարկենք, այ համաճարակային տարածվածության պատճառով ուսումնական հաստատություններ անցան հեռավար կրթակարգին, այսպես ասած, ինձ հետաքրքիր այդ դպրոցները ինչպես կազմակերպեցին այդ անծանոթ, այսպես ասած, մոտեցումը ինչպես արվեց դպրոցներում, եւ նաեւ խոսվում է, որ հենց հեռավար կրթության անցնելու այդ շրջանում ավելի ցցուն դարձան կրթական խնդիրները։ Դուք ինչ կասեք որպես ոլորտի մասնագետ, որպես դպրոցի տնօրեն, խնդրեմ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ու շնորհակալ եմ կրթական հիմնախնդիրները վերհանելու եւ ուշադրության կենտրոնում պահելու համար, ասեմ, որ կրթական խնդիրները ոչ թե այդ ընթացքում ավելի ցցուն դարձան, կրթական խնդիրները միշտ են եղել, այժմ էլ կան, պարզապես խնդիրներին ավելացավ եւս մեկ։ Եվ թե ինչպես կազմակերպվեց այդ գործընթացը, բնականորեն շատ տարերային ձևով, որովհետև ինչքան էլ մենք տարիներ շարունակ խոսում էինք հեռավար կրթության անհրաժեշտության մասին, խոսում էինք այն մասին, որ ուսուցիչները պիտի վերապատրաստվեն, որ կարողանան ՏՀՏ գործիքներով դասեր վարել, բայց բոլոր դեպքերում մինչև մենք փաստին չառերեսվեցինք, այդ մասին շոշափելիորեն չմտածեցինք ու որևէ քայլ չձեռնարկեցինք։ Եղավ ժամանակի հրամայականը եւ յուրաքանչյուր դպրոց, ով ինչպես կարող էր արձականքեց, իհարկե հետո կամաց կամաց նաեւ այս գործին լցվեց իշխանությունը, կառավարությունը, որոշակի միջոցառումներ ձեռնարկվեցին, սակայն բնորոշել, որ այն ինչ արվեց հեռավար կրթությունը եւ պիտի ակնկալել արդյունք, բնականաբար շատ միամտություն կլիներ։ Ինչ ունեցանք? Ունեցանք դպրոցներ, որոնք իրենց կոչմանը հավատարին ձեռնարկեցին միջոցառումներ, որպիսի գոնե, հա, այսպես շատ փոքր չնչին ձևով կարողանան փրկել ուսումնական գործընթացը։ Բայց այն, ինչ դասական ձևով ընկալվում է որպես հեռավար կրթություն, մեր արածը շատ հեռու էր սրանից, որովհետև հեռավար կրթությունը չի ենթադրում 40-45 րոպե բազմապատկած 5-6 ժամով աշակերտ ուսուցիչ պիտի նստեն թեմ առ թեմ ու զրուցեն այնպես, ինչպես հիմա մենք ենք զրուցում։ Իսկ ծախողվեց կարծես թե Հայաստանում։ Չեմ կարող ասել ծախողվեց, համենայն դեպս ոչինչ չանելուց շատ ավելի լավ էր։ Հեռավար կրթությունը որպես կրթության տեսակ, ուսումնառության տեսակ հրաշալի մոդել է, բայց ոչ այնպես, որ պիտի թեմ առ թեմ նստես ու համաժամանակյա այսպես աշխատես։ Հեռավար կրթությունը նախ ենթադրում է առանձին թեմաներ, բացի դրանից տալիս է հնարավորություններ, չգիտեմ, X տարածքում գտնվող որևէ աշակերտի կամ թեկուզ ուսուցչի կապվելու իրենից շատ հեռու աշխարհագրորեն հեռու գտնվող, բայց շատ ցանկալի ինչ-որ բնու, չգիտեմ, ուսուցչի հետ կամ մենթորի հետ նրա դասախոսությունը լսելու, ինչ որ բան քաղելու։ Իսկ այն, ինչ մենք արեցինք, նորից ասեմ, դա պարզապես այդ պահի փրկությունն էր, ոչինչ չանելուց ավելի լավ էր։ Իսկ թե ինչ հետևանքներ դրական բացասական ունեցավ, եթե հետաքրքիր է, կարող եմ այս մասին։ Այո, մանրամասն է, այի ասում են ուսուցիչներ բարթույտավորվում, այսպես քաոսային վիճակ է ստեղծվում, ամենայն դեպս դրական կարծիքներ չհնչի։ Չեմ կարծում, որ եթե ուսուցիչը իր գործի տերն է, կարող է հեռավար կրթության այդ ընթացքում բարթույտավորվի։ Գուցե ինչ-որ դժվարություններ եղան, որովհետև ուսուցիչների մեծագույն մասը հատկապես ավակ սերունդը չէր տիրապետում այդ գործիքներին, որով անցկացվում էր դասը։ Բայց իհարկե այստեղ էլ դրսևորեցին մանկավարժական նվիրվածություն եւ ճկունություն, եւ եղան դպրոցներ, այդ թվում նաեւ մերը, որ դասերից հետո նաեւ մենք վերապատրաստվում էինք, ինքներս մեզ, հա, վերապատրաստում էինք, որ կարողանայինք այդ գործիքները արդյունավետորեն օգտագործել։ Խոսքը ստ գործիքների մասին է։
Այսպես, իսկ ինչ մնում է այն հատվածները, որ ուսուցիչը, քանի որ իրեն լսող կար, լսարանը ավելի մեծ էր, չգիտեմ, պարտույտավորվում էր, երբ որ խոսում էր, դասեր պատմում, թույլ տվեք չհամաձայնել այդ կարծիքների հետ, որովհետև երբ ուսուցիչը մտնում է դասարան կամ հանդես է գալիս որևէ թեմայով, ինքը շատ լավ պատկերացնում է, որ իրեն լսողը մեկ հոգի չէ, ամբողջ դասարանն է, չգիտեմ, զույգ աչքերով, ականջներով, այսինքն ինքը պատրաստ պիտի լինի բոլոր դեպքերում խոսելու այն մասին, ինչի մասին պիտի խոսի։ Տրինդ Հատեմոսյան, ամեն դեպքում աշակերտների հետ շփվելիս զգացիք որևէ տարբերություն, իրենք այսպես հետ չէին ընկել բնականոն ընթացքից։ Եթե քննարկում ենք, այսպես խոշոր հաշվով իհարկե ծրագրից բոլորն էլ հետ մնացին, որովհետև այդ ծրագիրը, որ մենք դիմացը նշում ենք կատարված, իհարկե այնպես չեղավ, ինչպես պիտի լիներ, ինչպես հարկ էր, որ լիներ, հա՞։ Բայց բոլոր դեպքերում նաև դրական ինչ-որ տենդենսներ նկատվեցին, որ ասենք, եթե աշակերտը աշխատում է տանից, հա, եւ ծնողն է կողքինը, ինքը ավելի պատասխանատու է։ Ու մենք ամեն դասից հետո, ասենք հեռավար է, դասերից հետո քննարկում ենք, ինչը ստացվեց, ինչը չստացվեց, այսպես հեռավար էլի, հա, փոքրիկ մանխորներ էինք անում, ու նշում ենք, որ այս աշակերտներ ավելի լավ են աշխատում, որովհետև ծնողի աչքի առաջ են եւ ծնողը լսում է իրենց պատասխանը, այսինքն կար այդ պատասխանատվություն։ Ցավոք մենք չունենք այն հասարակությունը եւ թող ներվի ասվել այն ընտանիքները, որոնք իրոք գնահատում են կրթության հարկը եւ բոլորը պատրաստ են դրան, որ կրթությունը արժեք է, հա, եւ եթե այսօր դու ներդրում ես, այդ ներդրումը թող չընկալվի զուտ ֆինանսական կամ ինչ-որ նյութական ջանք ես ներդնում, հա, բարոյականություն ես ներդնում, միջոցներ ես ներդնում, դու հետո կրկնակի ու բազմապատիկ անգամ հետ ես ստանում։ Հիմա մեր ծնողները օբյեկտիվորեն նաև որևէ մեկի հասցեին որևէ մեղադրանք չեմ ուզում հնչեցնել, ցավոք ավելի շատ զբաղված են կենցաղային արտնին հարցեր ու հոգսեր լուծելով, քան ասենք ավելի մեծ նպատակներ դնելով ու այդ նպատակների հետևից գնալով։ Բայց այն ընտանիքները, որոնք իրոք գնում են այն նպատակի հետևից, որ իրենց երեխան պիտի ստանա կրթություն, իրական կրթություն, իրենք եւս դպրոցի հետ համակայել ընդանում են եւ հետամուտ են, որ այդ կրթությունը իրոք լինի շոշափելի արժեք, ոչ ձևական ինչ-որ բան։ Իհարկե այստեղ նաեւ առողջական խնդիրների մասին պիտի խոսել, որովհետեւ հեշտ չէ ոչ ուսուցչին, ոչ աշակերտին 6 ժամ, հա, անընդհատ նստել համակարգչի առաջ ու պարապել, մեծ մասամբ խոսվում է աշակերտի շահերի, աշակերտի առողջության ոտնահարման իրավունքների մասին, չգիտես ինչու աչկաթող անելով մանկավարժին, չէ՞ որ այո, ինչքան էլ նվիրում, ինչքան էլ առաքելություն փառք ու պատիվ բոլոր ուսուցիչներին, մանկավարժներին, բայց բոլոր դեպքերում նաև ֆիզիոլոգիական էակներ են այդ մարտիկ ու դրանից հետո նորից 6 ժամ աշխատելուց հետո նորից նստել համակարգչի առաջ աշխատանքներ ստուգել կամ ընդհանրենք աշակերտին այդ պահին հարմար չէր ու ինքը որոշում է, որ մի քանի ժամ հետո պիտի ուղարկի տնային աշխատանքը կամ ինչ-որ ուսուցիչը պարտավոր է հարմարվելու աշակերտին, հասկանալի իրավիճակային լուծում է դա, բայց այսօր երբ որ շեշտադրում է հեռավար կրթության զարգացումը, այս ամեն ինչը պիտի հաշվի առնել, նկատի ունենալ եւ համակարգային լուծում տալ սրան, ոչ թե պարզապես գնում ենք հեռավար կրթության ու շարունակում ենք այնպես, ինչպես աշխատել ենք իրավիճակի թելադրանքից ելնելով։ Այ հարցս կանխեցիք, բայց ամեն դեպքում տամ, այսինքն որ հիմա կրկին անցնեն հեռավար կրթության, ինչ որ բան կփոխվի, դիտին դադրեսը կարծում եմ կփոխվի, որովհետեւ արդեն մենք փորձ ձեռք բերեցինք։ Տեսեք, ինչ ունեցանք այն ժամանակ, շատ այսպես առօրեական մի օրինակ վերենք, մենք գիտենք, որ տարվա եղանակները փոխվում են եւ ինչքան էլ ամառ է հաճելի, վերջը ծմեր է գալու եւ մենք պարտավոր ենք հոգալու թեկուզ ճեռուցման, չէ՞, միջոցների, ճեռուցման ծախսերի մասին։ Շատ լավ գիտենք, բայց հետաձգում ենք, լավ, հլը հուլիս, օգոստոս, հլը ժամանակ ունենք, մեկ էլ աշնանկեսին, չգիտեմ, սառնամանիք է լինում ու մենք
կանգնում ենք փաստի առաջ ու սկսում ենք ձեռքներից տակ եղած ինչ որ բանով ինչ հնարավոր է հոգալ ճերուցման այդ խնդիրը։ Մենք այդ իրավիճակում հայտնվեցինք։ Անընդհատ խոսվում էր, որ աշխարհը այսօր հենվում է հեռավար կրթության վրա, որ ուսուցիչները պիտի վերապատրաստվեն, որ պիտի կարողանան տիրապետել այդ տեխնոլոգիաներին, բայց որոշակի քայլ շոշափելի ինչ որ բան, խոսքս համակարգված քայլերի մասին է, չէր արվում։ Չարվեց այնքան, մինչև առերեսվեցինք փաստին եւ ձեռքներից տակ ինչ որ բանով սկսեցինք ջեռուցել մեր տունը։ Հիմա արդեն մենք փորձը ունենք, հիմա արդեն անթույլատրելի է նորից նույն ձևով շարունակել ու նույն սխալները կրկնել։ Լավ, Տիգին Տադևոսյան, անցնենք ավելի այսպես խորքային խնդիրների։ Ամրանը փոխական քննություններ անցկացվեցին Հայաստանի Հանրապետությունում եւ կարծես թե այսպես կրկին աժիոտաժ ստեղծվեց, ինչ որ անհամաձայնություններ, 80 բալ հավաքած դիմորդը փաստորեն չգտավ իր տեղը եւ կրթության գիտության նախարարությունից է համաժեք բացատրություն չտրվեց այնուամենայնիվ, թե ինչու այդպես պատահեց։ Ես ուզում եմ դուք որպես մասնակից ձեր դիտարկումներն անեք առհասարակ վերջին տարիներին այս բարեփոխումները դեպի ուր են տանում կրթակարգը։ Սա որպես օրինակ ունենալով է նախապատում։ Հա, սկսեմ ձեր թույլտվությամբ վերջից, որովհետև ստացվում է, որ կան բառեր, հա, որոնց ոչ թե իմաստն ենք մենք ընկալում, այլ այն հետևանքները, որոնք այդ բառերը, հա, ու գործընթացները այդ բառերով անվանվող թողնում են մեր կյանքի վրա այդ աստեցությունը։ Բարեփոխումներ բառը ինչքան էլ իր իմաստով շատ դրական է, բայց չգիտեմ կոնկրետ ես կամ իմ շրջապատի մարդիկ մի տեսակ վախվորածությամբ են ընկալում, որովհետև յուրաքանչյուր բարեփոխում վերնագրված գործընթաց իր հետևից բերում է ցախողումներ։ Առավել ևս, երբ խոսում ենք կրթական ոլորտի մասին։ Կրթական ոլորտը այնքան նուրբ օրգանիզմ է, ու անընդհատ շարժման ու զարգացման վիճակում գտնվող, որ չեմ խուսափի այդ բառը կործածելուց, այնքան զգուշորեն պիտի մոտենալ այդ ինչ որ բան փոխելուն կամ թող լինի բարեփոխելուն։ Իսկ մենք ինչ ենք անում, հա, ցանկացած գործընթաց կեսից կարող ենք ընդհատել, ասել, որ չէ, ա եկել ենք այս կամ չէ, սխալ ճանապարհով ենք եկել, հենց այստեղ մենք ինչ ենք անում, ընդհատում ենք, առանց ինչ արվել է լավ ու վատ չկա, ջուրն ենք լցնում ու սկսում ենք ինչ որ բան նորից, նոր շնչով, նորովի նայելով ուրիշներին։ Հասկանալի է, չէ՞, ասածս։ Այսինքն, ինչ բարեփոխման մասին է խոսքը, արդյոք բարեփոխում է, երբ, չգիտեմ, որևէ հիվանդ օրգան ամբողջ օրգանիզմի մեջ կարելի է բուժել, բայց մենք միանգամից առանց վերլուծելու, ախտորոշելու, երկար բարակ մտածելու, ասում ենք աչքից էլ կպրծնենք, աչքացավից էլ օրգանը հանենք, հլը մի կողքի դնենք, տեսնենք թե փոխպատվասող ինչ որ արեստական բան կգտնենք, հա, այդ օրգանիզմին կամրացնենք կամ չգիտեմ կկարենք, հետևանքների մասին առանց մտածելու, թե լավ բա հետո ինչ է լինելու։ Առավել ևս մեր պարագային, մեզ նման փոքր ազգերի պարագային, այնքան զգուշությամբ ու վախվորածությամբ պիտի արվի ամեն վիրահատական գործընթաց, որ ես չգիտեմ, տեսեք, անընդհատ մենք դրսի օրինակներն ենք վերում, չէ՞, չգիտեմ, շվեյցարական դպրոցը կամ մի խոսքով, մենք մենակ օրինակներն ենք վերում ու համեմատում կրթական ոլորտները։ Մենք մոռանում ենք, որ այդ դպրոցը գտնվում է տվյալ երկրի, տվյալ մշակույթի, տվյալ հասարակության ազդեցության տակ։ Այն, ինչ որ աշխատում է այնտեղ, բնականաբար չի կարող աշխատել այստեղ։ Եվ հակառակը, տեսեք, այնտեղ կա ապագայի նախարարություն։ Ինչ է սա ենթադրում, այսինքն գծվում են երկարաժամկետ կրթական ծրագրեր, երկարաժամկետ, ու նշվում է այն քարտեզը ճանապարհային, որի միջոցով կարելի է հասնել այդ նպատակի իրականացման։ Եվ քանի իշխանություն ուզում է փոխվի, ով ուզում է կանգնի իշխանության գլուխ, իրավունք չունի կպնելու այդ ծրագրին, որովհետև այդ ծրագիրը ունի վերջնական նպատակ։ Մեզ մոտ ինչ է արվում։ Փոխվում է իշխանությունը, փոխվում է քաղաքական թիմը, փոխվում է նաև ծրագիրը, կապ չունի որ ոլորտի հետ կապված ծրագիրը։ Եթե գյուղատնտեսական ոլորտում ինչ որ տեղ կամ այլ ոլորտում սա արտարածված կարող է համարվել, կրթական ոլորտում սա ենթադրում է տապալում։
որովհետև այնինչ այս պահին դու անում ես կրթության մեջ, դրա հետևանքները դու պիտի տեսնես տարիներ հետո, չես կարող միանգամից արագ տեսնել այդ հետևանքները, դրական թե բացասական։ Տեսեք, խոսում ենք հեռահար կրթության մասին։ Վերլուծաբանները նշում են, որ այս հեռավար կրթությունը ինչ արվեց անցած տարի, մի քանի սերունդ հետո, ստեղծելու է նաև աշխատաշուկայի, ավելի ճիշտ ոչ թե ստեղծելու, խորացնելու է աշխատաշուկայի խնդիրը, եւ այն աշակերտները, ովքեր սովորել են այս տարիներին, շատ ավելի պակաս են վճարվելու իրենց ոչ լիարժեք մասնակետ լինելու պատճառով, քան ասենք կվճարվեին, եթե նորմալ գործընթաց կներ։ Այսինքն, այնինչ արվում է կրթության ոլորտում, անպայման հետադարձ բումերանգի օրենքով հետ է գալիս մի քանի տարի հետո։ Եվ արդյունքում ինչ ենք ունենում, այն երկիրը, որ բարձրաձայնում է անընդհատ, որ չունենք բնական ռեսուրսներ, աղկատենք, բայց ունենք ինտելեկտուալ ռեսուրս, չէ՞, մարդկային ռեսուրս, մեր ամենամեծ հարստությունը սա է։ Հիմա մենք ճախճախում ենք այդ հենց բառով, ճախճախում ենք նաև այդ մեր ունեցած, այդ չգիտեմ, միակ կամ քիչ ռեսուրսներից մեկը։ Մենք ինչ ենք անում։ Այսինքն անհասկանալի ձևով տեղայնացնում են այն, ինչ մերա չէ, այսպես փորձում են հարմարեցնել։ Տեսեք, վերջին քայլը, հա, իշխանության, կառավարության, ինչ էր։ Առանց այն էլ չնչին ներդրումը կրթության ոլորտում, բյուջեի ներդրումը, կրթության, այսինքն պետությունը իր վրայից գցում է այդ բեռը, հա։ Չգիտեմ, ինչ ձևով պիտի զարգանա, մենք շատ սիրուն գաղափարներ ենք առաջ քաշում։ Մի ժամանակ խոսում էինք տեխնոլոգիական քաղաքի մասին։ Այսօր շատ ակտուալ է դարձել ակադեմիական քաղաք ունենալը։ Հա, ունենանք, բայց ինչ ձևով ենք ունենալու։ Ինչ ձևով։ Չէ՞ որ ամեն ինչ, մանավանդ ինչ որ լավ բան, պահանջում է վճարել։ Իրեն հարկող երկիրը, երբ որ մտածում է, որ իր հետական հենվելու է լիարժեք կրթության վրա, ամեն ինչ անում է, որ կրթությունը ոտքի կանգնեցնի ու զարգացնի։ Բոլոր նորմալ երկրներում կրթությունը իր հետևից տանում է երկրի զարգացումը։ Եկեք համեմատենք, քննադատականներ չտանք, պարզապես նայենք մեր երկրում ինչ է տեղի ունենում, որ տեղում է կրթությունը կառավարության ուշադրության կենտրոնում, եթե մենք քննարկենք, չգիտեմ, ինչ հարցերից հետո ենք հասնում մենք կրթության։ Երբ պետք է առաջինը լինես։ Իհարկե, պիտի չէ հայտնի խոսք, ով չի վճարում կրթության համար, ներդրում չի անում կրթության մեջ, հետո ստիպված է վճարել բանտեր ավելացնելու համար։ Սա ոչ թե զուտ սիրուն խոսք է կան, չգիտես ինչ, սա հենք տրամաբանություն, ներքին հոգեբանություն ունեցող խնդիր է։ Այո, կիրթ մարդուց պիտի սпасել շատ ավելի լավ։ Այդ կիրթը ես ուղղակի չեմ ասում տարաճանաչ կամ չգիտեմ շատ կիրք կարտացած։ Այո, ներքին կրթության մասին է խոսքը, որը նաև ձեռք է բերվում, այո, իր գիտելիքների ու մնացածի շնորհիվ։ Ես բաց թողեցի ձեր խոսքը կապված անցած տարվա այդ աղմուկի հետ։ Գիտեք, այս ձեռնարկը խոշոր հաշվով պատը չէր, բացատրեմ ինչու, որովհետև հիմա մենք ինչ ունենք։ Շրջանավարտը նշում է մի քանի տեղ, հա, այսինքն այդ տրված քննություններով միասնական, որտեղ կարող էինք ընդունվել, այդ բոլոր բաժինները նշում է հավանակ։ Ենթադրենք, առաջի հայտով չստացվեց, լավ թող լինի երկրորդը, երկրորդն է չստացվեց, դե լավ թող լինի երրորդը։ Այսինքն ոչ թե հստակ ընդրում է մասնակիտություն, որ ինքը ուզում է այս մասնակետը դառնալ, պարզապես մտածում է, թե լավ, որտեղ է լինի, էլի կրթությունն է, էլի բարձրագույն ինչ-որ ուսումնական հաստատություն է կմտնի, դուրս կգա։ Հիմա երբ որ նեղացվեց այդ սամանը, այս վերջին օրերին էլ նորից հստակեցվեց օրենքը, որ յուրաքանչյուր շրջանավարտ կարող է դիմել մեկ ու մեկ մասնակիտությամբ։ Այսինքն ինչ են ուզում շեշտադրել, որ վստահաբար տվյալ դիմորդը ուզում է դառնալ այդ մասնակետը եւ ջանքեր չի խնայելու այդ մասնակետը դառնալու համար, ոչ թե ինչ որ տեղ ընդունվելու համար, բայց եղավ այն, ինչ միշտ լինում է։ Ամեն ինչ սկսեցինք համապատրաստից, կեսից, թիմորդների մեծ մասը, մեծագույն մասը, հա, տեղյակել չէր, թե ինչ է կատարվում, ինչու այսպես եղավ, այսինքն ոչ դաշտներ պատրաստ, իհարկե, քաղաքականության խնդիր։ Իհարկե։ Բայց չեն վերցնում մեղքը իրենց ուսերին,
ասում են թե հա այսպես միշտ էլի մեղավորը պիտի լինի դպրոցը էլ ուրիշ շրջանավարտը լավ տեղյակ չի եղել գրանցվելու լավ դիքին թադևոսյան էլի այսպես բարեփոխումներ արեցին ճակերտների մեջ ասեմ որ դպրոցներում գնահատականներ չեն տրվելու եւ պետք է ուսուցիչը դրափոխարեն որ խրախուսանքի խոսքեր ասի տարբերակելու համար լավ կամ վատ աշակերտին սա ինչ մոդել է նորից տեղայնացնում ենք խնդրեմ եւ տարբեր շարունակ այսպես ճշտում ոչ թե գնահատում չի լինելու միավորային գնահատում չի լինում այսինքն այն այո աշակերտ թե չէ գնահատում լինելու է ասեմ որ էլի կեսից ենք սկսել, էլի սկսել ենք փայլեցնել այն հատվածը, որը համեմատաբար երևացողն է, առանց հոգ տանելու ամուր հենարան ստեղծելու մասին, դաշտը պատրաստելու մասին, հա, ամեն հարցում մենք այսպիսին ենք Մագերեսորեն այն չգիտեմ փայլեցրած մի տեսակ ցուցադրական պահը ապահովելով հա բայց ինչքան կարելի է այդ պահով ապրել ու բովանդակություն ապահովել հնարավոր չէ հիմա քանք գնահատմանը հա բնութագրական գնահատում է կոչվում սա տիտանական աշխատանք է լավ աշխատանք է բայց ուսուցչի համար տիտանական աշխատանք է պատկերացրեք յուրաքանչյուր աշակերտի աշխատանքի տակ ուսուցիչը պիտի գրի նրա առավելությունները հաջողված հատվածները դուրս գրի թերությունները ինչի վրա պիտի ուշադրություն դարձնի աշակերտը անընդհատ պիտի ապահովի հետա այնպես չէ որ այս ամեն ինչը չի արվում բայց գոնե արվում է քիչ ծավալով հիմա ուսուցիչ որի գլխին դամոկլյան սերի նման անընդհատ կախված է աշխատատեղը կորցնելու վտանգը որովհետև հիմա էլ է խոսվում չգիտեմ քողարկված ձևով է խոսվում մեկ-մեկ այսպես բացահայտ հա սպրդումներ են լինում որ էլի աշխատատեղերի կրճատման խնդիր է դրված այո այսպես էլի շոշափում են հա տրամադրությունը թե ինչ ձևով կընկալի այս ամեն ինչը հասարակությունը ուսուցիչ, որ մեծ մասամբ, հա, իրենց ընտանիքի հոգսը հոգացողներն են, որովհետև աշխատատեղերից քիչ մնացել է կրթության ոլորտը, որ դեռևս, հա, այսպես գործուն է։ Ու ուսուցչի ուսերին դնում ենք հսկայական ծանրության փեր, եթե այդ ամենը անում ես պատասխանատվություն, այո։ Չես խոսում, խոսվում է հավելյալ վճարի մասին, սկզբում 50%, հետո 80% ատեստավորման արդյունքում, եթե 80%-ը կարողացավ հաղթահարել 30%, բայց ուսուցիչների քանի տոկոսը այս պահին կկարողանա հաղթահարել այն ատեստացիան, որը ներկայացվում է հիմա սկզբում կամավոր, հետո պիտի լինի պարտադիր։ Չէ՞ որ ուսուցիչն էլ մարդ է ու այս անընդհատ խելահեղորեն առաջ ընթացող այս ժամանակի հետ ինքնն էլ կարիք ունի զարգանալու, սովորելու, անընդհատ ուսուցիչը պիտի սովորի, կապ չունի տարիքը, կապ չունի փորձը, հա? Ուսուցիչը սովորում է եւ իր աշակերտից այնքան բան կա, որ այսօրվա աշակերտը շատ ավելի լավ գիտի, տիրապետում է, թե կուզե տեխնոլոգիական գործիքների մասին է խոսքը, ավելի այսպես աշակերտը շրջահայաց է իր շփումների մեջ, շփումների շնորի, եւ ուսուցիչը անընդհատ սովորելու անհրաժեշտություն ունի։ Ինչ ձևով են սովորում։ Այսօր եթե ցանկանում ես որևէ այսպես որոշակի վարկանիշ ունեցող կազմակերպությունում վերապատրաստվել, դու պիտի վճարես որոշակի գումար պիտի վճարես։ Եթե իհարկե խոսքը այն բան ճագերտավոր վերապատրաստումների մասին չէ, որ ոչինչ չի տալիս, բայց այս ժամանակ խելելուց։ Այսինքն, թեկուզ չգիտեմ, գուցե շատ պրիմիտիվ թվա, բայց ուսուցիչների մեծ մասն այսօր իրոք այդ խնդիրն ունի, թեկուզ դու պիտի համապատասխան գրքեր գնես սովորելու համար։ Դու պիտի նյութատեխնիկական միջոցներ ծախսես, որ քո դասը ավելի հետաքրքիր լինի։ Չէ, պիտի ներդնես, որ ստանաս, որտեղից է ներդնել ուսուցիչը։ Ու այդ բեռն էլ դնում ենք ուսուցչի վրա ու ասում ենք դու գեր մարդ ես։ Դու պիտի աշխատես եւ դպրոցում, մոռանալով քո անձնականը, հա։ Պիտի սիրես բոլորին, էլի թող սիրի, հա։ Բայց ընտանիք վերադառնալով դու պիտի մոռանաս ընտանիքի մասին, որովհետեւ դու հսկայական տրցակներ ունես աշխատանքներ ստուգելու եւ յուրաքանչյուր աշակերտի համապատասխան ձևով գնահատելու գնահատականը դուրս չի գալիս, գնահատման ձևն է դուրս գալիս։
Լավ, արդյունքում ունենք այսպես պրակտիկ փորձ դիտադեպոսյան, ասենք աշակերտը, չգիտեմ, չի մոտիվացվում արդյոք եւ ընդհակառակը։ Թե եթե դիտում ես ընդհանուր դաշտը, այո, մոտիվացիան կորել է աշակերտի, հա։ Դա ասում է, մեկ է, ոչ մի նիշ չեմ ստանալու, ավելի լավ է չսովորեմ, այնպես է երևի թե տրամաբանորեն։ Թե էլի եկանք իմ խոսքին, որ ամեն ինչ մենք սկսում ենք կամ կեսից, կամ որտեղից հարմար է։ Այսինքն այսօր հասարակությունը պատրաստ չէ, ծնողը պատրաստ չէ, աշակերտը պատրաստ չէ, ուսուցչի ուսերին դրել ենք հսկայական բեռ, որ կրելուն էլի ինքը պատրաստ չէ, ու մենք ասում ենք, մենք սկսելու ենք գործընթացը։ Եթե այսօր գնահատականը գիտելիքի միակ չափորոշիչն է, ճիշտ է, ի՞նչ ձևով մենք կարող ենք գնահատականը հանել, երբ որ ծնողը պատրաստ չէ դրան, երբ որ ծնողը ասում է, չէ, բա իմ երեխան, ես ինչպես գիտենամ, լավ է սովորում, վատ է սովորում, այսինքն գնահատականը այդ պահին շոշափելի արդյունքն է։ Չես էլ մեղադրի ծնողին, հա, ծնողին պիտի հասցնել այն մակարդակի, որ ինքը հասկանա, որ 1-2-3 տարի հետո գնահատելու ավելի կարևոր բան կունենա ինքը, գիտելիքը, բայց այս պահին, տեսեք, չգիտեմ, հատկապես ցածր դասարաններում այդպես, երբ որ երեխան ներս է մտնում, առաջին հարցը ծնողը ինչն է լինում, ինչ է ստացել, չէ՞, դպրոցից որ գալիս է, ինչ է ստացել, այսինքն մենք դեռ չենք հասել այն մակարդակի, որ գնահատականը գուցե երրորդային է կամ չգիտեմ ավելորդ է, որ կարևոր է այս պահին գիտելիքն է, մենք պիտի հասնենք դրան, հասարակությունը պիտի հասունանա, հետո նոր արդեն այդ խնդիրները դնենք դպրոցի ուսուցչի ունացածի։ Միգուցե երկրներում աշխատեր, ես համամիտեմ ձեզ։ Ես նորից ասացի, որ այն երկրներում մշակույթը այլ է, օրինակ այդ նույն Շվեդիայում ինչ են անում, մարդիկ գիշերները չեն փակում իրենց դռները, ու որևէ մեկի մտքից չի անցնում զարմանալու կամ հարցնելու, վայ ինչու չես փակում, եկեք այդ նույն մշակույթը տեղափոխենք մեր հասարակության մեջ, ինչ տարբերություն, չէ՞ որ դպրոցը, կրթությունը մարակերտն է ամբողջ պետության, ինչ տարբերություն, ինչ խնդիրներ որ կա պետության ներսում, նույնը խտացված ձևով բազմապատկված տեսանելի է դառնում դպրոցում ու կրթության ոլորտում։ Տեսեք, անընդհատ մենք այս պահին դուրս ենք մղում ազգային, նույնիսկ պահ եղավ, որ հիմա մի քիչ կարծես թե հանդարտվել են կրկերը, պահ եղավ, որ այդ ազգային կրթություն, հայի տեսակ, հայիկեն նույնիսկ արտասանվում էր հեգնական, ծաղրական ներբերանգով, բայց չէ որ հենց այդ ամեն ինչն է մեզ մինչև այսօր հասցրել։ Ամբողջ աշխարհը հիացած է ճապոնական կրթությամբ, ճապոնիայի զարգացմամբ, բայց Ճապոնիան երբեք չի տարակուսում եւ առաջին պլան մղում է իր ազգային ավանդույթների շեշտադրումը։ Ճապոնական կրթությունը սկսվում է, ամենամեծ գումարը ծախսվում է տարական կրթության եւ մանկապարտեզների վրա, նախակրթարանների վրա, որովհետեւ հենց այդ տարիքում է ձևավորվում այն ամուր ողնաշարը, որը կոչվում է ազգային։ Այդ ազգայինը երբ ամրացրինք մենք, դրա վրա մենք կարող ենք ցանկացած միջազգային ցանկալի ինչ-որ պատվաստ պատվաստել, բայց եթե ազգայինը մենք տարալուծում ենք չկա, մենք ինչ ենք ուզում որպես պրոդուկտ ներողություն բառիս համար, բայց այն ունենալ ապագայում, ինչ, ում, աշխարհակաղակացի, ես չգիտեմ։ Շնորհակալ եմ շատ Տիկին Թադևոսյան բովանդակալի զրույցի համար։ Այսքանով եզրափակում ենք մեր հաղորդումը, հարգելի հետևորդներ, իսկ դուք մեզ շարունակեք հետևել allnewsonline.am կայքի միջոցով, բաժանորդագրվելով նաև մեր YouTube-յանալիքին։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։